Ողջույն սիրելի 7-րդ դասարանցիներ, ես Դավիթ Վարժապետյանն եմ եւ այսօրվա մեր դասը Լրիվ քառակուսու առանձնացումն է։ Ինչ է նշանակում Լրիվ քառակուսու առանձնացում, հիմա մենք դիտարկենք կոնկրետ օրինակի վրա։ Ունենք x քառակուսի +6x +5 երկրորդ աստիճանի բազմանդամը եւ մեզանից պահանջվում է առանձնացնել Լրիվ քառակուսին։ Եկեք կատարենք ձևափոխություն։ Ունենք x քառակուսի +6x +5 հավասար է x քառակուսին մեզ մոտ նույնությամբ մնում է, այ այստեղ 6x-ը մենք ներկայացնում ենք հետևյալ կերպ. 2 անգամ 3 անգամ x, այսինքն ներկայացնենք 3-ի եւ x-ի կրկնապատիկ արտադրյալով, եւ որպիսի հիմա մենք ստանանք մեզ համար ծանոթ բանաձև, պետք է գումարենք երկրորդ անդամի քառակուսին, այսինքն 3-ի քառակուսին, բայց քանի որ ինքը մեզ մոտ չկար, մենք իրան ավելացրեցինք, ապա մենք պետք է նաև իրեն հանենք -3-ի քառակուսի։ Տեսնենք ինչ ստացվեց մեզ մոտ։ Հավասար է այսքանը, եթե ուշադիր լինենք, ապա կտեսնենք, որ տալիս է գումարի քառակուսու բանաձևը, որտեղ առաջի անդամը x-ն է, իսկ երկրորդ անդամը 3-ն է, այսինքն կունենանք x +3-ի քառակուսի հանած 3-ի քառակուսին մեզ մոտ ստացվում է 9, եւ մեր այստեղ կներեք մոռացել էինք +5-ը գրել, +5 վերջին արդյունքը ստացվում է x +3-ի քառակուսի -4։ Հենց սրանով մենք x քառակուսի +6x +5 բազմանդամից առանձնացրեցինք Լրիվ քառակուսին, որը ներկայացում է x +3-ի քառակուսու տեսքով գումարած -4 թիվը։ Այժմ դիտենք մեկ ուրիշ օրինակ. x քառակուսի -8x երկանդամից առանձնացնել Լրիվ քառակուսին։ Գրում ենք x քառակուսի -8x-ը հավասար է x քառակուսին, նույնությամբ գրում ենք հանած, այստեղ պետք է 8x-ը ներկայացնենք կրկնապատիկ արտադրյալի տեսքով 2 անգամ, քանի որ 8-ը, այսինքն բազմապատկել ենք 4-ով եւ բազմապատկել ենք x-ով, որպիսի մենք ստանանք տարբերության քառակուսու բանաձևը, մեզ այստեղ պակասում է +4-ի քառակուսին։ Եվ քանի որ մենք այն արեստականորեն ավելացրեցինք, պետք է նաև հանենք 4-ի քառակուսին։ Հիմա կատարենք գործողությունները։ x քառակուսի -2 անգամ 4x +4 քառակուսին մեզ հայտնի բանաձևն է ստացվում x -4-ի քառակուսի, եւ -4-ի քառակուսին էլ -16։ Վերջ, մենք այսքանով առանձնացրեցինք Լրիվ քառակուսին այս երկանդամից եւ այն ներկայացրեցինք x -4 երկանդամի քառակուսու գումարած -16 թիվը։ Հիմա եկեք հետեւյալ երկանդամից առանձնացնենք Լրիվ քառակուսին։ Ունենք x քառակուսի +x +1 հավասար է x քառակուսի, այստեղ առաջին հայացքից թվում է, թե մենք չենք կարող կրկնապատիկ արտադրյալ ստեղծել մեզ համար, բայց այդպես չի։ Մենք կարող ենք արեստականորեն ավելացնել 2 բազմապատկած x-ը, որը որ կար, եւ բազմապատկած արդեն 1/3 կոտորակը, որը եթե կատարենք կրճատում, ստացվելու է 1 եւ ունենալու ենք նույն այս տեսքը։ Եվ քանի որ մենք ավելացրեցինք 1/3-ը, մենք պարտավոր ենք նաեւ գրել 1/3-ի քառակուսին,
գրեցինք, ավելացրեցինք, ուրեմն պետք է նաև նրան հանենք 1/3-ի քառակուսին եւ մեր ազատ անդամը 1-ը գումարենք plus 1 հավասար է։ Արդյունքում կստանանք այսքանը բանաձևի տեսքով x plus 1/3 երկանտամի քառակուսին հանած, այստեղ եթե մենք 1/3-ի քառակուսին 1/4 minus 1/4 plus 1/4 ստացվում է plus 3/4 այսքանը։